Ել չէ, բայց կալանքի միջնորդությունների բավարարման ցուցանիշը շատ իջել է։ Աննա Գրիգորյան, հաջորդ հարցը։ Կին Վարդապետյան, 4 հարց ունեմ։ Առաջին հարցս վերաբերում է Սամվել Վարդանյանի խոշտանգման գործին։ Պետության պաշտպանության ներքո գտնվող անձի նկատմամբ իրականացվել են նսեմացուցիչ գործողություններ, որոնք ուղեկցվել են բռնությամբ։ Դատախազությունը տեղյակ են, որ պատգամավորի դիմումի հիման վրա հարուցել է քրեական վարույթ։ Եվ այս համատեքստում ես ուզում եմ հասկանալ, հարցաքնվել են արդյոք ուղեկցող ոստիկանները, որոնք, այսինքն, ինչ տեղեկատվություն են նաև իրենք հաղորդել, ինչու են այդ պայն այնտեղ գտնվել, ցանկություն հայտնել երկուսով միաժամանակ այդ մութ տեղանքում, այդ ժամին դուրս գալ կարիքները հոգալու մասով, եւ արդյոք հայտնաբերվել են դիմակավորված բանդայի անդամները։ Ես խնդրում եմ հնարավորության սահմաններում որոշակի տեղեկատվություն տրամադրել։ Երկրորդ հարցս վերաբերում է ընտրովի արդարադատությանը կամ երկակի ստանդարտներին, որ այսօր գոյություն ունեն Հայաստանի Հանրապետությունում։ Վերջերս կալանքի միջնորդությունը ներկայացվել եւ այս պահին կալանքի տակ է գտնվում Արթուր Սուքոյանը, ազգային ժողովում լրագրողի հետ կապված տեղի ունեցած միջադեպով պայմանավորված։ Եվ եթե Արտուրի նկատմամբ խափաման միջոցը կալանքն է ընտրվել, ապա բազմաթիվ այլ դեպքերում մենք կալանք այդպես էլ չտեսանք։ Օրինակ, Հակոբ Արշակյանը, որ ձեր մեջքի ետևում է նստած այս պահին, բռնություն է կիրառել մեկ այլ լրագրողի նկատմամբ, և դա եղել է անհետևանք։ Այսինքն, որևէ իրավական հետևանք նման բռնությունը չի ունեցել։ Եվ առհասարակ նման դեպքեր շատ կան, օրինակ, բռնություն, որ կիրառվել է Անի Գևորգյանի նկատմամբ, Ռիփսի Մեջեբեջյանի նկատմամբ, Գիրանցում օպերատոր Ջանիբեկ Խաչատրյանի նկատմամբ եւ շատ այլոց նկատմամբ։ Ես ամենևին էլ ձեզ չեմ ուզում մղել այն տիրույթ, որ դուք քաղաքական հայտարարություններ անեք, շատ պարզ տրամաբանությամբ։ Եթե այս դեպքում մարդը կալանավորվում է, ապա մեկ այլ դեպքում ինչու չի կալանավորվում։ Երրորդ հարցս վերաբերում է 1 տարի առաջ տեղ գյուղում տեղի ունեցած իրադարձություններին։ Դու գիտեք, որ Ադրբեջանը եկել տեղակայվել, տարածքները օկուպացրել եւ ամենաբարձր մակարդակով հնչում է հետեւյալ միտքը, որ քրեական վարույթ է հարուցվել եւ պետք է պարզել, թե ինչ հանգամանքներում է ստացվել, որ հայկական զորքերը չեն տեղակայվել եւ ադրբեջանցիները երկել եւ օկուպացրել են։ Ես կխնդրեի, որ սրա շուրջ դուք մանրամասներ հայտնեք 4-րդը հաջորդ անգամ։ Շատ լավ։ Ձեր կողմից նշված գործով արդեն կա նախաձեռնված վարույթ, հասկանալի պատճառներով ես բոլոր վարույթները անգիր չգիտեմ, չեմ կարող ասել այս պահի դրությամբ ինչ գործողություններ կան կատարված, բայց ես գրավոր կպատասխանեմ, եթե մեզ հարցում ուղեք, եթե ձեզ հետաքրքրում են կոնկրետ ինչ վարույթային գործողություններ են իրականացվել, արդյոք այդ անձինք հարցաքննվել են թե չէ, այդ տեղեկատվությունը կտրամադրենք։ Հասկանալի է, որ չեմ կարող բոլոր գործերի մասին մանրամասն իմանալ, թե որով ինչ է կատարված։ Լրագրողների հետ կապված, իդեպ այսօր մամուլի ազատության օրն է եւ լավ է, որ այդ հարցը հնչեց, նոր լրագրողների հետ հանդիպման ընթացքում էլի քննարկում էինք, նույն Ռիփսի Մեջեբեջյանի հետ կապված, Անի Գևորգյանի հետ կապված, Ազատություն ռադիոկայանի թղթակից Կարինե Սիմոնյանի հետ կապված, նախաձեռնված քրեական վարույթներ կան, որոնք գտնվում են ընթացքի մեջ։ Բացի այդ, Տավուշում երկու դեպքով դատախազությունը իր նախաձեռնությամբ է տեսանյութերը ուղարկել քնչական կոմիտե, եւ մինչ գալ ազգային ժողով ես դեռ տվյալ չունեի նախաձեռնված վարույթի մասին, բայց ուղարկվել են Տավուշի մարզային քնչական վարչություն վարույթ նախաձեռնելու հարցը քննարկելու համար։ Լրագրողներին հարցում են, ինչի մենք վարույթ չենք նախաձեռնում, որովհետեւ մենք նման լիազորություն չունենք, վարույթ նախաձեռնում է քնչական մարմինը, մենք քրեական հետապնդում ենք հարուցում վարույթի շրջանակներում։ Անցը գտնվում է կալանքի տակ, դատախազությունը քնչական մարմինը ներկայացրել է կալանքի հիմնավորումները եւ ըստ էության բոլորը տեսել եք տեսանյութը, նորելի լրագրողները ինձ հարցնում են, բայց միգուցե միջ անձնային հարաբերություններ են տեղի ունեցել, նախաքնությունը նման տվյալ չի տիրապետում, որ միջ անձնային հարաբերություններով է պայմանավորված, այլ կոնկրետ լրագրական որոշակի գործընթացներով է պայմանավորված։ Ձեր կողմից նշված դեպքը ես այդ ժամանակ իրավապահ համակարգում չեմ աշխատել, բայց որքանով տեղեկացված եմ լրատվամիջոցից, նաև սադրիչ գործողություններ կային լրագրողի կողմից այն իմաստով, որ այն ինչ որ դուրս էր մնացել կադրից, թե պարոն Արշակյանը ինչու է նման կերպ արձագանքել, կարծում եմ դուք էլ եք տեղեկացված կամ գոնե կարող եք այսօր նայել եւ տեսնել։ Այդ իրավիճակում արդեն լրագրողական գործունեություն չի, որովհետև եթե նախորդ իրավիճակում, որի պատճառով որի հիմքով անձը կալանավորված է, կապված է եղել հենց լրագրական գործունեության հետ եւ կոնկրետ պիտակավորում է տեղի ունեցել անձին սրբապիղծ անվանելով, ձեր նկարագրած իրավիճակում միջ անձնային ոչ թույլատրելի բառակապակցության
պարոն Արշակյան, ներողություն եմ խնդրում, հայ հոյանքին ի պատասխան վարքագիծ է եղել եւ միջանձնային հարաբերություն է եղել, այնպես որ այս բոլոր իրավիճակները գնահատելիս պետք է այս հանգամանքները հաշվի առնել։ Շատ հեշտ է ասել ընդրողաբար։ Ձեր երրորդ հարցը կներեք չավարտեցիք։ Կներեք տեղ գյուղի հետ կապված, այո։ Տեղի մասով նշեմ, որ սահմանապահ զորքերի հետ կապված ենթադրում եմ դեպքի նկատի ունեք։ Վարույթ է իրականացվել մանրամասն ստուգմանը ենթարկվել և հանցագործության հատկանիշներ չեն հայտնաբերվել։ Վարույթը կարճված է։ Արձագանք համաձայնեք Ինգրիկ։ Այսինքն երրորդ հարցից կամ մեկ տարի առաջ, երբ Ադրբեջանը առաջ եկավ և նոր տարածքներ գրավեց, որպես մեղավոր սահմանապահ զորքերի հրամանատարը հեռացվեց, բայց հետո հայտարարվեց, որ պետք է քրեական վարույթ հարուցվի ու հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Այսինքն մեկ տարի անց պարզվում է, որ որևէ մեկը մեղավոր չի եղել, և փաստացի սահմանապահ զորքի ղեկավարն էլ մեղավոր չի եղել, որ մի տարի առաջ ազատվել է պաշտոնից։ Մի տեսակ ինձ համար անհասկանալի է, Ադրբեջանը նոր տարածքներ է գրավում և այն պարակայում, երբ անհասկանալի է, թե Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարությունը ինչ է անում ու որևէ մեղավոր չկա այս գործում։ Եվ անկեղծ ասած չափազանց զարմացած եմ ձեր այն դիտարկումից, որ լրագրողը փաստորեն ինչ որ բան արել է, որի դիմաց Հակոբ Արշակյանը գործողություն է իրականացրել։ Ինչ որ բան չի արել Տիկին Գրիգորյան։ Այսինքն դուք արդարացնում եք բռնությունը։ Ես բնավ չեմ արդարացնում Տիկին Գրիգորյան։ Չէ, դուք արդարացնում եք բռնությունը։ Թույլ տվեք ես ավարտեմ։ Հա, իհարկե, խնդրեմ։ Եթե միջանձնային խնդիր կա, բոլոր դեպքերում մենք կարող ենք եզրակացնել, որ կամ ինչ որ բացահայտում անել, միջանձնային էր, միջանձնային չէ, բայց բռնությունը չի կարող որևէ կերպ արդարացված լինել։ Հակոբ Արշակյանի բռնությունը չի կարող արդարացված լինել։ Ինչպես չի կարող արդարացված լինել այլ դեպքերի բռնությունը։ Շնորհակալություն։ Ես նորից կկրկնեմ, որ հասկանալի լինեմ, ինչ եմ ասում։ Ես չեմ արդարացնում որևէ բռնություն։ Ես ասում եմ, լրագրողի օրինական գործունեությունը միջամտելը պետք է տարբերել միջանձնային հարաբերությունների հողի վրա տեղի ունեցող վեճից և որոշակի այլ հանցակազմ պարունակող կամ չպարունակող վարքագծից։ Կխնդրեմ իմ բարերը տեղերով չփոխել և հետևություններ չանել, որոնք չեն բխում իմ բարերից, իսկ բարերը գոնե իմ մասնագիտության մեջ կարևոր են։ Ինչ որ բան ասելու մասին չի խոսքը, միջանձնային վեճի մասին է խոսքը, և տվյալ իրավիճակում լրագրողի նկատմամբ բռնություն չի որակվել, որովհետև լրագրողական գործունեության հետ կապված չի եղել, կապված է եղել անձնական բնույթի հայ հոյանքի հետ։ Իսկ նախորդ իրավիճակը, ես չգիտեմ դուք որտեղից եք այդ տվյալները վերցրել, ես վերցնում եմ քրեական վարույթից, անձը կոնկրետ անձի վրա հետ կապված հարվածել է, ասելով, որ դու դաթարի կոնկրետ անձի վերաբերյալ քո լրագրական հետաքննությունը, քո լրագրական գործունեությունը, որևէ միջ անձն է, թե չգիտեմ, հիմա դուք զարմացած կարող եք նայել քրեական վարույթով, ես չգիտեմ ձեր տեղեկատվության աղբյուրը որտեղից է, իմ տեղեկատվության աղբյուրը քրեական վարույթներն են։ Մենք յուրաքանչյուր դեպքում մեղքի առկայության ու բացակայության հարցը նայում ենք վարույթներով։ Ձեզ համար կարող է լինել անհասկանալի նույն մի վարկյան բարիբոն իմաստով տեղի հետ կապված մեկ քրեերևական իմաստով որևէ հետևանք, որևէ հանցավոր արարք չենք հայտնաբերել, հակառակ դեպքում դատի կտայինք անձին։ Եթե գործի հետ կապված մանրամասներ ձեզ անձամբ պետք են, ես կարող եմ ամբողջությամբ ձեզ տրամադրել։